Գրիշա Աղախանյանի կինը Շողեր Թովմասյանը Instagram-յան իր էջում story հրապարակել, որում պատկերված են ինքն ու Հայկ Կասպարովը։ Լուսանկարի վրա նա գրառում է կատարել, որտեղ գրված է. «Սյոտակի պոպուշս, մի 6 ամիս է կրված ենք, չենք խոսում իրար հետ»։ Հայկ Կասպարով նշել է վերջինիս։ Շողեր Թովմասյանը նշենք, որ հայկական շոու բիզնեսի ամենաակտիվ ներկայացուցիչներից մեկն է։ Հերթական հարցու պատասխանի ժամանակը վերջերս հետևորդներից մեկը հետաքրքրվել էր. «Որքան է Շողերի ու Գրիշայի տարիքային տարբերությունը»։ Ինչինի պատասխան Շողերը նշել էր, որ 24 տարվա տարիքային տարբերություն կա։ Նշենք, որ վերջին շրջանում ասեկոսներ էին պատտվում, որ Զույգը ամուսնալուծվել է։ Սակայն թե Շողերը, թե Գրիշան հերքում են այդ լուրերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։